Իսկ ով ասե ընդհանրապես, որ Գագիկ Ծառուկյանը այս ողջ ընթացքում պետք է լիներ ազատության մեջ։ Ես խնդրեմ եմ տենում նրանում, որ այս ողջ ընթացքում եղել է ազատության մեջ։ Ինչի է եղել ազատության մեջ։ Այսինքն Գագիկ Ծառուկյանը կամ էլի մարդիկ, ես խնդրեմ եմ տեսնում, որ իրենք 8 տարի եղել են ազատության մեջ։ Ու այդ իրանց ազատության մեջ մնալու պատասխանատվությունը ժողովուրդը դնում է ինձ վրա։ Հենց ստեղ է խնդրեմը, որ շատ դեպքերում ես հրապարակային ասել եմ, մեր դատաիրավական համակարգը շատ դեպքերում եւ շատ հաճախ ինքը, այսպես ասած, վերնախավերի հետաքրքրությունների արտահայտիչն է։ Բայց ստեղ կա ֆունդամենտալ մի հատ խնդրեմ։ Դա տենց է համադրական կարգավորումների բերումով։ Ես առաջիկայում այդ թեմային ավելի մանրամասն կանդրադառնամ։ Որովհետեւ հենց այդպես էլ նախագծված է համակարգը, որ ինքը ոչ թե ծառայի ժողովրդին, այլ ծառայի վերնախավին։ Ու մեր դատաիրավական համակարգը շատ դժվար է, մենք մեծ ջանքեր ենք գործադրում, բայց մենք չենք կարող վստահաբար ասել, որ ընդհակառակը վստահաբար կարող ենք ասել, որ մեր արդյունքները այդտեղ մեծ, ինչքան էլ մեծ ներդրումներ են կարել, մեծ բարեփոխումներ են կարել։ Եվ սա ֆունդամենտալ խնդրեմ է, որը պետք է լուծվի։ Եվ այդ ֆունդամենտալ խնդրեմը առանց համադրական փոփոխությունների հնարավոր չի լինելու լուծել, առանց նոր համադրության ընդունման հնարավոր չի լուծվել։